Norris Wochschön, Sideli Hamak Arkazina, die Spessassmen, hello, Yerevan is calling, Eli love Norutun, love Nachadzer und San Massinem, Usum Batmem, Meng, Yerevanika Kapetarana, Achbi, Achban, Uzan Gorz und Tazi, Garkavormana, Sugen Taz, Sksume, Kirkin, Achbi, Tesakavorman. Գործընթացը փոքր քայլերով, որպեսզի շատ անհամեստ չհնչի, փոքր քայլերով սկսում ենք աղբի տեսակավորման գործընթացը եւ սկսում ենք ստվարաթղթի տեսակավորումից եւ այս սիմպաթիշնի մեքենան, որը պատկանում է Երևանի քաղաքապետարանին, աղբը կհավաքի հիմնականում այս փուլում տնտեսվարողներից, խանութներից, որոնք արտադրում են, հա, որոնք շատ են չակերտավոր արտադրում ստվարաթուղթ, և կհավաքի տարբեր տեղերից, և կտանի, կհանձնի վերամշակող ընկերությանը, մակուլատուր շիկին, պարս հայերենով ասած, դա այդտեղ նաև վճար կգանձվի, այս պահի դրությամբ դրշրահույթի մասին խոսել է իհարկե շատ վաղ է, բայց գոնե այս պրոցեսի ծախսերը մասամբ փակելու հնարավորություն կլինի. Սկսում ենք, ինչպես շատ լավ բաներ քաղաքում, Դավիթ Հաշեմ վարչական շրջանից. Այս ժամանակավոր պահեստում հավաքվել է մի քանի շաբաթվա ընթացքում բավականաչափ ստվարաթուղթ, այստեղ կդատարկվի և արդեն հաջորդ օրերին մեքենան կգնա և տնտեսվարողներից, որոնց հետ կա արդեն պայմանավորվածություն, կհավաքի ստվարաթուղթը։ Սա ինչ խնդիր է լուծում քաղաքի համար։ Նախ, ինչպես ասացի, մենք սկսում ենք տեսակավորում, իսկ տեսակավորումը իր մեջ մի քանի բաղադրիչ է պարունակում, ստվարաթուղթ, պլաստիկ, շիշ և այլն, և այլն։ Այս փուլում ստվարաթուղթը հավաքելուց ինչ օգուտ ենք մենք ունենում։ Նախ, ստվարաթուղթը մենք, ինչպես գիտենք, կենցաղային աղբի աղբամաններում շատ մեծ տեղ է զբաղեցնում, որտեվ մեր շատ համակարգախաղակացիներ, տնտեսվարողներ ստվարաթուղթերը հենց այդպես առանց ծալելու լցնում են կենցաղային աղբի համար նախատեսված աղբավայրը, և դա շատ մեծ տեղ է զբաղեցնում, իսկ այս դեպքում արդեն կենցաղային աղբից բացի էլ ստվարաթուղթը կենցաղային աղբի համար նախատեսված աղբման չի լցվի, այլ միանգամից կուղարկվի վերամշակման։ Երկրորդ օգուտը, որ մենք ունենում ենք, ստվարաթուղթը փաստորեն վերամշակվում է, այսինքն լրացուցիչ աղբավայրերում աղբ չի կուտակվում, և երրորդը այն է, որ էլի ինչպես նշեցի, որ մենք կամացից աստիճանաբար սկսում ենք մեր մեջ սերմանել աղբի տեսակավորման մշակույթը, որը արդեն ավելի կտարածվի և տնտեսվարողներից կանցնի արդեն բնակելի շինությունները և ստվարաթղթից բացի արդեն այլ տեսակի աղբ կտեսակավորենք և կվերամշակենք, կուտիլիզացնենք ապակի, պլաստիկ և այլն, և այլն։ Լավ, ես արդեն ընդհատեմ լայֆը և գնամ օգնելու, ասնակցելու անմիջական օրենք գործընթացին, շնորհակալություն։